Դեռևս 2020 թվականի 44-օրյա պատերազմի ընթացքում ICOM Հայաստանը, հայկական թանգարանների կոմիտեն, փորձում էր միջազգային հանրության ուշադրությունը սևեռել հայկական մշակութային ժառանգության պահպանությանն ու պաշտպանությանը։ Այս մասին Հայաստանում մշակութային ժառանգության անվտանգային խնդիրներն ու իրականացվող ծրագրերը թեմայի քննարկման ժամանակ հայտարարեց կոմիտեի նախագահ Հայկ Մկրտչյանը։ Այդ քայլերը բարեհաջող ավարտվեցին եւ 2022-ին մենք կարողացանք առաջին մեծամասշտաբ դասընթացը կազմակերպել, ներգրավելով միջազգային գործընկերների եւ ամբողջությամբ ֆինանսավորվել էինք ICOM-ի գլխավոր գրասենյակի կողմից եւ երբ որ Եվրազիա համագործակցության հիմնադրամի մեր գործընկերները հայտարարեցին այս կարևոր ծրագրի մասին, դրամաշնորի մասին, մենք որոշեցինք շարունակել արդեն իսկ իրականացված դասընթացները եւ մասնագիտական կարողությունների, այսպես ասեմ, ամրապնդման գործընթացը, հատկապես թիրախավորելով մեր սահմանամերջ շրջանները։ Հիմնական գործողություններն իրականացվելու են Սյունիքի եւ Վայոց ձորի թանգարաններում, կարևորելով հայկական մշակութային ժառանգության պահպանությունը, բանախոսը նշեց, որ ծրագրին թանգարանների անձնակազմից բացի պետք է մասնակցեն բոլորը, անկախ տարիքից եւ սեռից։ Ծրագրի շրջանակներում մենք բացի կարողությունների զարգացման ծրագրերից, որը իրականացնելու ենք արդեն հաջորդ շաբաթ, ուզում եմ հատուկ նորից շեշտել, որ անում ենք ոչ թե Երևանում, այլ անում ենք Եղեգնաձորում, առաջի երկու դասընթացը 14-ից 15-ը եւ 16-ից 18-ը իրականացնելու ենք Գորիսում։ Դա նույնպես արված է այնպես, որ մենք տեղում կարողանանք համախմբել հենց բնակչությանը, տեղի թանգարանների, մշակույթի գործիչներին եւ բոլոր շահագրգեր կողմերին։ Թանգարանների միջազգային խորհրդի հայկական թանգարանների կոմիտեի անդամ Արմինե Բաչաչյանն էլ տեղեկացրեց, որ ծրագրի առաջին փուլում իրականացվել են նպատակային այցեր ոչ թե նախատեսված 7, այլ 12 թանգարաններում։ Տեղի փորձագետների հետ մշակվել է ռիսկերի եւ կարիքների գնահատման հարցաթերթ, որն ուղարկվել է համապատասխան թանգարանների։ Հարցաթերթը 5 բաժնից բաղկացած տեղեկատվություն է պարունակում թանգարանի մասին մասնավոր եւ ընդհանուր բնույթի տեղեկատվություն, որը կոգնի հետագայում առավել ճշգրիտ ձևով հասցեագրել այն կարիքները, որոնք հատկապես տեսանելի են ճգնաժամային իրավիճակներում թանգարաններին եւ աշխատակիցներին օգնելու հավաքածուները անվնաս տեղափոխելու կամ որոշակի կոնսերվացիա անելու համար։ Կարիքների եւ ռիսկերի գնահատման հարցաթերթի արդյունքների հիման վրա փորձագետները կազմել են հաշվետվություն եւ տրամադրել այն նաեւ միջազգային փորձագետներին։ Ապրիլի 14-ից 18-ը միջազգային փորձագետները կայցել են Սյունիք եւ Վայոց ձոր թանգարանների աշխատակիցների եւ ոլորտի այլ ներկայացուցիչների հետ դասընթացներ անցկացնելու։ Սոնա Գիշյան, Free News, Ազատ Լուրեր։